Մուլտֆիլմի աշխատանքների ժամանակ ամենահետաքրքիր մասը գյուղերով շրջելն էր։ Բարև, ես Լյուսին եմ, CG motion artist։ Ստացանք սցենարը, ստացանք կերպարներին, սկսեցինք գեներացնել միջավայրները, մեծ խնդրի առաջ կանգնեցինք, որովհետև արհեստական բանականությունը չէր պատկերացնում, թե հայկական գյուղերը ինչ տեսք ունեն։ Այդ ժամանակ կազմվեց մեր սկաուտինգ թիմը ու սկսեցինք շրջել հայկական գյուղերով։ Արվել են տարբեր նկարներ, սկսած դարպասներից, դռների բռնակներից, պատուհանների փեղկերից, փողոցներից ու շենքերից։ Բոլոր շենքերը ու բակերը, որ տեսնում եք գյուղում, իրական տներ են։ Արվել է մոտավորապես 10,000 նկար, որը արխիվացվել է և հետագայում օգտագործվել է արհեստական բանականությանը սովորացնելու ու ցույց տալու, թե ինչ տեսք ունեն հայկական գյուղերը։ Խնդիր էր դրված ստանալ էսթետիկ գեղեցիկ միջավայր, պահպանելով հայկականը։ Հետագայում նոր գեներացիաներ անելիս ավելի հեշտ կլինի հայկական միջավայրներ ստանալը մեր աշխատանքի շնորհիվ նաև։